Շատ ուրախալի է այսպիսի լուրեր լսել, նամանավանդ իմ համար որպես հոգևորական, որովհետև ես մտածում եմ, որ սա մեր տարիներով աշխատանքի, աղոթքների արդյունքն է։ Մենք 20 թվականի պատերազմից հետո ամեն օր անհետ կորած ու գերեվարված զինվորների համար աղոթք ենք արել, ամեն կիրակի, ամեն շաբաթ ուխտագնացություններ ենք կազմակերպել եւ կարծում եմ սա այն բոլոր աղոթքների պատասխանն է, որ այսօր մենք ստանում ենք։ Ճիշտ է, մի քիչ ուշացած, 5 տարուց ավել ժամանակ է անցել, բայց կարծում եմ Աստված է ժամանակները տնօրինում եւ կարեւորը, որ փառք Աստծո, այսօր մեր հայրենակիցները այստեղ են եւ նաեւ պիտի շարունակենք աղոթել, որ այնտեղ գտնվող մեր բոլոր հայրենակիցները, ովքեր անկախ ամեն ինչից հայտնվել են այնտեղ, վերադառնան հայրենիք եւ այս ուրախ լուրը նաեւ թակի իրենց դուռը։